Բարև ձեզ Եվրոմեդիա 24-ի հարգելի հեռուստադիտողներ, այսօր մեր տաղավարում հյուրընկալվել է Հայաստանի Հանրապետական Կուսակցության խորհրդի անդամ, Հայաստանի Հանրապետական Կուսակցության երիտասարդական կազմակերպության նախագահ Հենրիխ Դանիելյանը։ Բարև ձեզ, պարոն Դանիելյան։ Շնորհակալ եմ չմերժելու եւ հյուրընկալվելու համար։ Եվ սկսենք այսօրվա ամենաթարմ եւ քննարկված թեմայից։ Այսօր պարզ դարձավ, որ վարչապետի թեկնածության համար Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը առաջադրեց Մասիս համայնքի ղեկավար Հայաստանի Հանրապետական Կուսակցության խորհրդի անդամ Դավիթ Համբարձումյանի թեկնածությունը։ Ինչի սպասենք, մյուս խմբակցությունները կմիանան, թե ոչ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Սպասենք իմպիչմենտին։ Եթե լինեմ կարճ, իսկ եթե բացենք փակագծերը, իհարկե մենք կոչ ենք արել բոլոր քաղաքական ուժերին, որպեսզի միասնական ճակատ ձևավորենք, ասելով, որ մենք ոչ թե ձգտում ենք իշխանության, այլ ձգտում ենք իշխանափոխության։ Նաև պարոն Համբարձումյանը իր ուղերձում հստակ նշել է, որ նրա համար առաջնայինը այս ապիկար եւ դավադիր ռեժիմի հեռացումն է։ Մեր քաղաքական համար մեկ օրակարգը Նիկոլ Փաշինյանի իշխանությունը վերադարձնելն է ժողովրդին, այն ժողովրդին, ում խաբել է Նիկոլ Փաշինյանը 2018 թվականին։ Հիմա արդեն մենք տեսնում ենք շատ մարդիկ, որոնք լատենտ նիկոլականներ են իրականում, բայց ներդրված են եղել երկար տարիներ ընդդիմադիր այս կամ այն թիմում, որպեսզի տորպեդահարեն այս կամ այն գործողությունները, որոնք միտված են եղել Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելուն։ Մենք տեսել ենք այդ գործողությունները տարբեր շրջաններում, տարբեր քաղաքական դերակատարների կողմից։ Եվ այսօր Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը եւս մեկ անգամ ասել է, որ ունի այնքան վճռականություն, որ ձևավորի պայքարի ճակատ եւ միասնականության քայլերը վերցնի իր վրա եւ նորից մենք չնայելով այն մեղադրանքներին, այն թեկուս շինցու խոսքերին եւ կարծիքներին, որոնք իրականության հետ կապ չունեն Հանրապետական Կուսակցության վերաբերյալ, որ շատ թեզեր են տարածվում, անգամ այդ ամեն ինչը հաշվի չենք առնում, հա, մենք նորից կոչ ենք անում, որպեսզի նստենք սեղանի շուրջ եւ միասնական կարողանանք վերջում հաջողված իմպիչմենտի գործընթացից հետո ձևավորենք ազգային կառավարություն եւ բոլոր քաղաքական դերակատարներով նստենք սեղանի շուրջ ու հասկանանք, թե մենք ոնց ենք այս իրավիճակից դուրս գալիս։ Կհաջողվի, բայց այս կերպ Փաշինյանին հեռացնել իշխանությունից, քանի որ այսօր արդեն այս ֆոնի վրա, հայտարարությունների ֆոնի վրա ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հայտարարություն տարածեց, որ հաջորդ ընտրությունները սպասվում են 2026 թվականի այսօրը հունիսի 7-ին։ Տեսեք, Ալեն Սիմոնյանի կամ քաղաքացիական պայմանագիր կուսակցության շատ անդամների, բայց մասնավորապես Ալեն Սիմոնյանի եւ Նիկոլ Փաշինյանի խոսքերը իրականությանը չեն համապատասխանում շատ հաճախ։ Նրանք էին ասում Արցախը Հայաստանը եւ վերջ, Ալեն Սիմոնյանը նույն կերպ ասում էր, որ փակ Լաչինի միջանցքը օգուտ է տալիս Արցախի ժողովրդին եւ Հայաստանի Հանրապետությանը եւ վնասում է ադրբեջանցիներին, բայց մենք ըստ էության տեսանք, թե ինչ եղավ, հա։ Հիմա տեսեք, Ալեն Սիմոնյանը ասում է այնպես, ինչպես ինքն է ուզում եւ նա չի պատկերացնում եւ չի շփվում ժողովրդի, որովհետեւ արդեն նա իր հարցազրույցում ասում է, որ ուզում է զրահապատ մեքենա ձեռք բերել, որովհետեւ նա ժողովրդի հետ չի շփվում։ Իր թիկնապահներից են կողմ չի տեսնում ժողովրդին այդ մարդը։ Ինքը այն ժամանակ, երբ որ ասում էր, որ 100 դրամի դեմ պայքարում էր, որ 150 պետք է դառնար տրանսպորտը, ասում էր, որ 50 դրամը հացի կեսն է, իսկ այսօր ինքը երևի խանութ չի գնում, որ տեսնի, թե հացը ինչքան է դառել կինը իրանց կառավարման տարիներին, հա, ինչ են իրան կարել Հայաստանի Հանրապետության հետ։ Հիմա Հայաստանի Հանրապետության քաղաքացին այլընտրանք է պահանջում։ Ասում է, որ մենք այլընտրանք ենք ուզում, որ ժողովրդի հետ խոսում ես, չեն ուզում այս իրավիճակում, ժողովուրդը չի ուզում ապրի։ Մենք ունենք այսօր ազգային դիմադրողականության դեֆիցիտ, հա, մեր ազգային դիմադրողականությունը Նիկոլ Փաշինյանը սարսկված վիրուսի նման դիմադրողականությունը իջացրել է 0-ի։ Այն հատվածները, որոնք մնացել են առողջ, այսինքն հայ առաքելական սուրբ եկեղեցին, ազգային գաղափարախոսություն կրող քաղաքական ուժերը,
եւ որոշ հատվածներ, որոնք դեռ մնացել են, Նիկոլ Փաշինյանը ուզում է կազմաքանդի նաեւ այդ հատվածները, որպեսզի ամբողջությամբ զրոյացնի ազգային իմունիտետը եւ ասի, որ մենք պետքա, ես սպասում եմ նաեւ, որ շուտով նա կարող է ասել, որ քանի որ մենք ապրում ենք մուսուլմանների հետ հարաբերությամբ, մենք պետքա մենք կանոնափոխ լինենք եւ մենք դառնանք մուսուլման, որովհետեւ խաղաղության պայմանագիրը, խաղաղության դարաշրջանը դրա մասին է խոսում։ Հիմա մենք առաջարկում ենք նաև քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչները, որպեսզի հրաժարվեն այդ խարանը կիսելուց, որպեսզի հրաժարվեն դավաճանության մեջ մաս կազմողի դերից, որպեսզի հնարավորություն ընձեռնվի այն падգամավորներին, որոնք քաղաքացիական պայմանագիր կուսակցության քվոտով անցել են Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք, որպեսզի իրանք չդառնան մասնակիցը այս ամեն ինչի, որպեսզի իրանք հնարավորություն ունենան վերջ տալու եւ ասելու Նիկոլ Փաշինյանը, որ չեն ուզում նրանք մասնակից լինեն հայրենիքի այս նոր զիջման գործընթացների եւ կրկնակապիտուլյացիային, որը պատրաստվում է Նիկոլ Փաշինյանի կողմից։ Մենք իհարկե եկեղեցու թեմային դեռ կանդրադառնանք, դուք նշեցիք, որ ԿՊ-ականներից շատերին կփորձեք զգուշացնել, որպեսզի հեռու մնան այդ ամենից, սակայն նրանցից շատերը նշում են, որ Փաշինյանը այն եզակի առաջնորդներից է, երկրի ղեկավարներից է, ով աստվածաշունչ է շատ հաճախ ցիտում։ Ինչ կասեք այս մասին։ Արդյոք նրանք կհամոզվեն։ Աստվածաշնչում շատ պարզ տողեր կան գրված Նիկոլ Փաշինյանների մասին, որը հետևյալի մասին է։ Ասում է զգուշացիր կեղծ մարգարեներից եւ զգուշացիր դրանցից, ովքեր գառան դիմակով են գալիս, բայց իրականում գայլեր են։ Եվ Նիկոլ Փաշինյանը, որ ցիտում է Աստվածաշունչը, բայց եկեղեցականներին դոմփվելու մեջ է մեղադրում կամ այլ կեղծ ու չհիմնավորված պիտակավորումներ է տալիս մարդկանց 5000 հայ երիտասարդ տարել, սպանել, 7 միլիարդ դոլարից ավել պարտք կուտակել հայ ժողովրդի վզին, այս կործանարար պատերազմի հետևանքները որևէ կերպ չի վերացրել եւ ասել է Արցախ Հայաստանը եւ վերջ, որը նպաստել է ըստ էության որևէ բան չի արել, որ պատերազմ չլինի, հա։ Այս ամեն ինչից հետո խոսել է Աստվածաշնչի մասին Նիկոլ Փաշինյանի կողմից ուղղակի զարհուրելի է, որովհետեւ մարդը իր քայլերով է քրիստոնյա, իր քայլերով է հավատքին մոտենում, ոչ թե խոսքով, եւ Նիկոլ Փաշինյանի քայլերը խոսում են այն բանի մասին, որ Նիկոլ Փաշինյանը ուղղակի չի սիրում Հայաստանի Հանրապետությունը, որովհետեւ մարդը, ով սիրում է Հայաստանի Հանրապետությունը, օրինակ 3 երիտասարդ են գերեվարվել եւ այն պետությունը, որը նրանց գերեվարվել է, ստացել է շնորհավորական ուղերձ Նիկոլ Փաշինյանի կողմից Ղուրբան Բայրամի կապակցությամբ։ Սա է Նիկոլ Փաշինյանի խաղաղության խաչմերուկը, սա է Նիկոլ Փաշինյանի խաղաղության դարաշրջանը ըստ էության։ Իսկ փողոցային պայքարը բացառում եք թե ոչ impeachment-ի գործընթացը։ Միանշանակ չենք բացառում, որովհետև impeachment-ը գործիքակազմա սահմանադրական հնարավորություն է նախաձեռնելու վարչապետին անվստահության գործընթաց, որը իմ կարծիքով պետք է զուգորդվի փողոցային որոշակի անհնազանդության գործընթացներով, որը ժողովուրդը պետք է նախաձեռնի, հա, այսինքն տեսեք, քաղաքական ուժերը պետք է նախաձեռնեն impeachment եւ պետք է վերջապես ձևավորվի ժողովուրդ եւ ազգային ուժեր կոնսոլիդացիա, ժողովուրդը ձայն է տվել падգամավորներին 2021 թվականին, որպեսզի падգամավորները ամեն ինչ անեն, որպեսզի հեռացնեն Նիկոլ Փաշինյանին։ Սա ֆիքսում ենք, որովհետև բոլորի քարոզարշավ անդիմադիր ուժերի եղել է այն կոնտեքստում, որ մենք գնում ենք թե հաղթանակի, թե Նիկոլ Փաշինյանը հեռացնելու եւ դրանք ըստ էության նույնն են եղել։ Եթե հաղթելու ենք Նիկոլ Փաշինյանը հեռանալու է, եթե չենք, հիմա շատ բան չի եղել, հետընտրական փողոցային պայքար չի ստացվել, այդ պահին հենց գեներացնել եւ այլն եւ այլն եւ այլն, բայց պայքարներ գեներացվել են, փողոցային գործընթացներ եղել են, մենք մաս ենք կազմել, առաջամարտիկ ենք եղել այդ փողոցային գործընթացների, հիմա լավ թե վատ ստացվել է, թե չստացվել, դա երկրորդ հարցն է։ Մենք պետք է այնքան անենք, մինչև ստացվի։ Այսինքն, եթե մենք նայենք այն տրամաբանությամբ, որ տեսականորեն Նիկոլ Փաշինյանը մեզանից ուժեղ է, տեսականորեն առաջի Ղարաբաղյան հերոսամարտում ադրբեջանցիները մեզնից ուժեղ են եղել։ Տեսականորեն
քարորյա պատերազմի ժամանակ մեզանից ադրբեջանցիները ավելի ուժեղ են եղել, բայց մենք նրանց երկու դեպքերում էլ հաղթել ենք եւ շատ այլ դրվագներ են եղել, որ հայ հասարակությունը, հայ ժողովուրդը հաղթել է նրանցից ավելի թվով գերազանցող ուժերի, թուրքական եւ այլ հատվածներում, պայքարի ժամանակ։ Հիմա մենք առաջարկում ենք, որպեսզի ժողովուրդը վերադարձնի իրեն իր իշխանությունը, որը Նիկոլ Փաշինյանը ուզուրպացրել է։ Եվ ըստ էության մենք Նիկոլ Փաշինյանին շատ հանգիստ եւ տրամաբանական բան ենք առաջարկում։ Ասում ենք վերադարձրու իշխանությունը ժողովրդին, ումից դու այդ իշխանությունը վերցրել ես խոստումով, որ հենց ուզենակ մենք կվերադարձնենք ձեզ իշխանությունը։ Եվ մենք ըստ էության չենք ասում, որ պետքա Նիկոլ Փաշինյանը վաղը հրաժարական տա, որովհետեւ մենք տենց ենք ուզում։ Մենք ասում ենք, որ Նիկոլ Փաշինյանը չի կատարել իր խոստումները, ձախողել է իր քաղաքական խոստումները, ձախողել է այն բոլոր ծրագրերը, որոնք ունեցել է 2021 թվականի ընտրարշավի ժամանակահատվածում, ձախողել է եւ որևէ կերպ համապատասխան չի Նիկոլ Փաշինյանի այսօրվա իրավիճակը, այսօրվա Հայաստանը համապատասխան չի այն խոստումներին, որ Նիկոլ Փաշինյանը 2021-ին պողպատե մանդատ էր ուզում, որպեսզի իրականացնել ինչ-որ գործընթացներ, որոնք որևէ կապ չունեն այսօրվա հետ։ Մենք նաև հարցեր ունենք, չէ, կոռուպցիայի մասով, թմրամիջոցների տարածման մասով, դանակահարությունների, սպանությունների, գողությունների, անվտանգության բացերի այս բոլոր ընթացքները, որ այսօր կա Հայաստանի Հանրապետությունում, որը ռեգրես է կոչվում, դա Նիկոլ Փաշինյանի կառավարման օրոք է այսօր եւ ես հարց եմ տալիս նրան, ասում եմ, այդ 7 միլիարդ դոլարը, որ դուք պարտք եք վերցրել, ինչ եք դուք կառուցել այս 7 տարվա ընթացքում։ Մեզ շոշափելի գնահատականներ են պետք։ Նրանք փորձում են մեղադրեն թալանի մեջ, փորձում են մեղադրեն կոռուպցիայի մեջ եւ այլ, պաշտպանվելով եւ փորձելով սևացնել այլ մարդկանց, որպեսզի քողարկեն իրենց էությունը, որը խոսում է իրական թալան չի լինելու մասին, որովհետև նրանք թալանել են ժողովրդին եւ ֆինանսական առումով, այսինքն եւ բարոյալ լքման առումով են թալանել, որովհետև գողացել են հայ հասարակությունից հույսը հայկական ապագա ունենալու վերաբերյալ։ Մենք պետք է վճռականություն ունենանք, վերադարձնենք այդ հույսը եւ նվիրենք ժողովրդին։ Սա ոչ թե քաղաքական գործընթաց է միայն, այլ սա ազգային ազատագրական գործընթաց է, որի մեջ պետք է ժողովուրդը իր վճռական խոսքը ունենա, որովհետև ժողովուրդն է տվել մեզ մանդատ, որ մենք խոսենք, քայլենք, այս գործողությունները իրականացնենք եւ նաեւ գործողությունների մեջ միանշանակ մտել է իմպիչմենտի գործընթացը, որովհետեւ այսօրվա դրությամբ սահմանադրական ճանապարհը դա է եւ գրված է սահմանադրության մեջ, որ քաղաքական ուժերը իրավունք ունեն նախաձեռնել անվստահության գործընթաց, որը մեծ հավանականություն ունի հաջողությամբ պսակվելու, եթե ունենանք միասնականություն, վստահաբար կունենանք նաև հաջողություններ։ Քննարկենք նաև վարչապետի աղմկահարույց հայտարարությունները, նա համեմատականներ էր տանում Չուլանների եւ եկեղեցիների միջև, վիրավորում էր հոգեվոր հայրերին։ Ինչ է այս ամենը նշանակում, ինչու է Facebook-յան իր էջում սաղմոսներ հրապարակող վարչապետը նման հայտարարություններ անում բարբերաբար։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը բոլոր վերլուծություններով իմ կողմից արված հաշվարկված քայլերով է գնում առաջ եւ նա հաշվարկված է անում ոչ հայանպաստ գործողությունները։ Այսինքն նա փչացնում է մեր հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ հաշվարկված, փչացնում է մեր հարաբերությունները Իրանի Իսլամական Հանրապետության հետ հաշվարկված, ԱՄՆ-ի հետ, Չինաստանի հետ հաշվարկված է փչացնում հարաբերությունները, որպեսզի մենք հայտնվենք աշխարհաքաղաքական իզոլյացիայի մեջ։ Հիմա Նիկոլ Փաշինյանը պատրաստվում է 2026 թվականի ընտրություններին, որովհետև եթե նա իմանար, որ գնա արտահերթ ընտրությունները այսօր ձայն կհավաքի, նա ռեյտինգները ուսումնասիրելով հասկանում է, որ նա չի կարող այսօր առնվազն տանել մեծամասնություն եւ դրա համար չի ուզում գնա ընտրությունների արտահերթ։ Նա պատրաստվում է հերթական ընտրությունները, որպեսզի օգտագործի պոպուլիստական զինանոցի բոլոր գործիքակազմերը, որպեսզի քրեական գործեր հարուցի մարդկանց վրա, կալանավորի, բանտեր լցնի անդիմադիր գործիչները, որպեսզի կարողանա ձայներ կորզի։ Հիմա այդ քաղաքական գործիքակազմի մեջ մտնում է նաև եկեղեցու դեմ արշավը, ինչի համար, որովհետև Հայաստանի Հանրապետությունում մենք գիտենք, որ նաև աղանդավորական շարժումների արդյունքում է Նիկոլ Փաշինյանը հայտնվել իշխանության 2018 թվականին, դա ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ կան որոշակի շարժումներ, որոնց մասին ի դեպ ես շատ հաճախ խոսում եմ, երիտասարդությանը կոչ եմ անում, որպեսզի չխաբվեն, այդ մորմոնական եւ այլ գովազներին չտրվեն եւ հետեւեն միայն հայ առաքելական Սուրբ եկեղեցու խոսքին։
Նիկոլ Փաշինյանը հաշվարկի արել, որ առնվազն ինչ-որ տոկոս կազմում են այդ աղանդավորականները եւ եկեղեցին հանդիսանում է ազգային ինքնության միակ հենասյունը այսօր Հայաստանի Հանրապետության համար, նա երկուսը մեկում քայլ է անում, որպեսզի եւ աղանդավորականներին բերի իր դաշտ, որ այդ մարդիկ հասկանան, որ Նիկոլ Փաշինյանը փաստորեն եկեղեցու դեմ է խոսում, եւ դա նշանակում է, որ հնարավոր է նրանք օրինականացվեն Հայաստանի Հանրապետությունը ավելի մեծ լիազորություններ ունենան, ավելի շատ կարողանան ուրեմն հոգեվորսությամբ զբաղվեն, բարոյալքված հասարակությանը բերի ավելի շատ իր դաշտ, ասելով, որ անգամ եկեղեցին, որտեղ դուք գնում եք եւ փորձում եք եկեղեցում գտնել հանգստությունը, այդ եկեղեցին է։ Այդ եկեղեցին էլ այն տեղը չի, որտեղ դուք կարող եք գտնել այդ ձեր հոգու հանգստությունը, բայց մենք իհարկե կարող ենք փաստել, որ Նիկոլ Փաշինյանը չի կարող դա անել, մենք թույլ չենք տա, որովհետև հայ հասարակությունը բացահայտել է Նիկոլ Փաշինյանի եւ Աննա Հակոբյանի կեղծիքները եւ հենց այս պատճառով են նրանք այսպես ակտիվացել, որովհետեւ տեսնում են, որ ժողովուրդը նրանց ուղղակի այլևս չի վստահում։ 2018 թվականին էլ պայքար կար կաթողիկոսի դեմ, սակայն որևէ հաջողություն այն չունեցավ, բայց պարբերաբար այդ ամենը կարծես թե գլուխ է բարձրացնում, այս անգամ որևէ բան կստացվի, թե ոչ, հաշվի չառնելով ընտրությունները։ Հայ առաքելական Սուրբ եկեղեցու դեմ դարեր շարունակ տարբեր ժամանակահատվածներում տարբեր հեթանոս արքաների, տարբեր կայսրությունների կողմից պայքար է մղվել եւ ոչ մի կայսրության անգամ ոչ մի թագավորի, չի հաջողվել կազմաքանդել հայ առաքելական Սուրբ եկեղեցին եւ ես վստահեցնում եմ, որ ոչ 1, ոչ 10, ոչ 50 Նիկոլ Փաշինյաններ չեն կարող կազմաքանդել հայ առաքելական Սուրբ եկեղեցին։ Այլ բան է, որ այսօր այն դարաշրջանում ենք մենք հայտնվել, որ մենք ֆիքսում ենք, որ Նիկոլ Փաշինյանը այն մարդն է, որ պատմության մեջ կմնա, որ հարվածներ է հասցրել հայ առաքելական Սուրբ եկեղեցուն այնպես, որ ոնց որ Օսմաններն են հասցրել, ոնց որ խորհրդային միության ժամանակահատվածում են բանտարկվել մեր եկեղեցականները, ոնց որ տարբեր հեթանոս արքաների ժամանակահատվածներում են հարվածներ հասցվել, Նիկոլ Փաշինյանը համալրում է ուղղակի այն շարքը, այն պարտվածների շարքը, որոնք հայ առաքելական Սուրբ եկեղեցու դեմ արշավ են սկսել եւ ձախողել են այդ արշավը։ Շնորհակալ եմ շատ։ Հարգելի հեռուստադիտողներ, այսքանն էինք պատրաստել, իսկ մեզ կարող եք հետևել նաև Telegram-յան, Instagram-յան, Facebook-յան եւ YouTube-յան հարթակներում։ Կհանդիպենք։